Ինչպես է գնահատում ձեր շանսերը եւ ձեզ հետ քաղաքացիական պայմանագրից ինչպիսի այլ տեխնացումներ կան առաջադրված? Առաջադրված հստակ տեխնացումների ցանկին չեմ տիրապետում, այսօր եմ դիմանամ, իսկ շանսերը ոնց ընտրի բնակչությունը, ոնց կորոշի։ Դուք եք որոշել մասնակցել ռեյտինգային, ու թե ձեզ է թիմից առաջարկելը։ Առաջարկը եղել է եւ ես մեծ սիրով պատրաստակամ եմ։ Նաեւ ասելիք, որ հեղափոխությունը բայց դեռ չէր հասել այդ պատճառով, այնտեղ գնացիք աշխատելու, ֆիզիկ առաջարկը հասավ եւ վերջերս հեղափոխությունը բայց հեղափոխությունը հասնելը պետք է ժամանակի ընթացքում լինի։ Շուրջ 1 ամիս աշխատում եմ արդեն որպես մարսպետ եւ քայլերը տանում են դեպի։ Իսկ ինչպես է գնահատում քաղաքացիական պայմանագրի շանսերը կոնկրետ այդ մարզում։ Մրցակցային է լինելու ընտրությունները եւ ընտրություններից եւ քարոզարշավից արդեն պարզ կլինի։ Քանի որ նշում եք հեղափոխությունային դեր չի ասել եւ ավարտել ստեղծությանը, նաեւ որ նախորդ ընտրությունների օրինակով օրինակ լինի եւ ռեյտինգային այդ հասարակության տեխնատուրը շատ ավելի իրենց հերինակության շնորհիվ նաեւ հերինակության գործի դնելով կարող են շատ ավելի շատ ստանալ։ Դուք այս գործունեությունը հաշվարկել եք։ Չեմ կարծում, որ նման բան կարող է լինել, որովհետև քաղաքացին գիտակցում է քվեի արժեքը։ Ինչպես կապանը։ Կապանը այլ խնդիր է, մեր մոտ քրեա օլիգարխիա չկա Պայաստորի մարսում։ Թաղային հեղինակություններ որպես այդպեսին չկան պատի մաստով եւ ամեն ինչ մրցակցային կլինի։ Կապանը քրեա օլիգարխիան հաճեց կարծում եք։ Նման տեսակետ լսել եմ, ես այնտեղ չեմ եղել ընտրությունների ժամանակ։ Ես չեմ կարող ասել, տեսակետներ են եղել Կապանի ընտրությունը հետ կապված, երևի Կապանի հետ ավելի ճիշտ կլինի Սյունիքի մարզպետը պատասխանը։ Բայց որի մարզում ԲՀԿ-ի դիրքերը միշտ ուժեղ եղել, Գագիկ Ծառուկյանի գործոնով պայմանավորված, այս անգամ ինչպես է։ Այդ բայց որի մարսպետը միշտ առաջադրվել նախկին մարսպետը այնտեղ մեկ։ Որ մարսպետը կնայք։ Սերգեյ Բագրատյանը։ Հա, Սերգեյ Բագրատյանը հիմա պատգամավորա։ Կմրցենք եւ վերջնական արդյունքը ցույց կտա Բարգավաճ Հայաստանի շանսերը, եթե քաղաքացիական պայմաններ կուսա։ Վարչական ռեսուրսի կիրառում դուք հնարավոր համարում եք ձեր կողմից, ձեր կողմից։ Իմ կողմից միանշանակ ոչ։ Ինչ քայլեր եք անում, որ յուրաքանչյուր քաղաքացի Իրականում այդ ամեն պրոցեսը հիմա ընթանում է ամբողջ Հայաստանում, այնպես չէ որ միայն Վայոցձորում հաղթանակ չի հասել։ Հաղթանակը բոլորս պետք է զգանք մեր մեջ, մեր ամենօրյա աշխատելաոճում, ամենօրյա աշխատանքի արդյունքում, եւ երբ Հայաստանի հարավական քաղաքացին գիտակցի, որ իր յուրաքանչյուր քվը, իր մեկ քայլը կարող է ազդեցություն ունենալ Հայաստանի հետագա զարգացման վրա, եւ այդ ժամանակ էլ կհասկանանք, որ մարդիկ գիտակցում են եւ մարդիկ ուզում են մասնակից լինել փոփոխությունների։ Քանի որ կոնկրետ առաքելությունն է Սյունիքում, ստացան եթե պատգամավորը ընդգրկեք, թողնելու եք մարդկային դերաշխատանքը կատարել։ Դա կորոշի կուսակցությունը։ Ամեն դեպքում որն է ձեզ համար հարազատ, ըստ Երևանի ընտրիների այնքան հոգեհարազատ չէ։ Եկեք տենց չասենք, թե որն է ավելի հոգեհարազատ, բոլորն էլ բոլոր խնդիրները հոգեհարազատ են, փորձում ենք լուծել։ Բայց տվյալ դեպքում նպատակահարմար կթավ կուսակցությունը, որ ես պետք է լինեմ Վայոցձորում, եւ ես Վայոցձորում եմ։ Հիմնական ոչ համապատասխան ռեկոր մրցակից։ Չեմ կարող հիմա ձեր հարցին պատասխանել, յուրաքանչյուր ուժ ունի իր հնարավորությունները եւ արդար ընտրական process-ում վերջնական արդյունքը կգրանցվի եւ ականատես կլինի։ Անում ենք ինչ օրենքով սահմանված է, նոր պարտականություն ունենք իրականացնում։ Ոչ ավել, ոչ պակաս։
Պարոն Մարսպետ, Վարդյուրում կարծիք կա, բնակիչների մի հատված կարծում է, որ Վարդյուրի մարզը բաժանված է մի քանի հոգու ձեռքին է, ամբողջ մարզը, եւ տոկոսային հարաբերությամբ անգամ նշում են, թե քանի տոկոս ում է պատկանում։ Դուք ես առաջ անգամ լսում եմ։ Որոշակ քրեա օլիգարխիա չկա, իսկ այլ ուժեր չկան, որոնք կարող են ընտրությունների վրա ազդեցություն ունենալ։ Դուք ինչպես եք վերահսկելու։ Ես ընտրությունային չեմ վերահսկելու։ Ես այդ ժամանակ լինելու եմ տեխնացով։ Եվ համապատասխան մարմինները պետք է վերահսկողություն իրականացնեն։ Եվ իրենց պարտականությունն է, հուսամ պարտականությունը բարեխշտ կատարեն։